Դու հիմա ի վիճակի ես ինչ որ բան հասկանալու։ Ստեղ հասկանալու բան էլ չկա։ Իմ երեխու Աշվին ուզում ես քո երեխու սերն ու հարգանքը վերադարձնես։ Ինչի համար խոսեմ, հա, որ տարապանքը տավելացնեմ, հա, ինչի համար խոսեմ։ Դու ինձ ինչի՞ պիտի խանգարես։ Եսին երևի ուզում ես ազատվես ինձ։ Ինձ Կարմենը անցել ու գնացել է։ Իս ինչ ես խոսում։ Արնոն են մարդն է, որը Ադանեի հայրն է համարվել, որի վարորդը Մանթոն է եղել։ Որ սիրում էր, ինչի թողեցիր եկար։ Ես ինձ վրով չկարացա անցնել, փորձեցի, բայց չեղավ։ Դու ապացուցեցիր, որ ցանկության դեպքում կարող ես լավ հայր լինել։ Դու ինձ որպես հայր ընդունեցիր։ Ուզում էիր ինձ տեսնել, բայց չէիր սպասում, որ կգամ։ Խորեն էդ ինչ էր։ Ինչ էլ հպարտ ես հորովդ։ Ես քեզ չէի կանչել ստեղ, որ իմ հորով հպարտանայ։ Հելլեն մեջքիդ կագեբեյով մանով։ Որ հելլեն ինչ։ Մի րոպես։ Նա սպաներ է հորս ու պիտի պատասխան տա։ Մեծ հաշվով դրանից ոչինչ չփոխվեց։ Էլի դու շահեցիր, էլի դու հաղթեցիր։ Ինքը քեզ է հայրություն արել, ոչ թե ինձ։ Լև։ Լև։ Առաջնորդները այսօր 9:45-ին Pan Armenian TV-ի եթերում։